ես նախորդ ընտրությունների հետ կապված թիվը ավելացել է խախտումների։ Գիտեք, նախորդ նկատի ունեք որը։ Դա 18 թվականի Երևանի, այս պայ դրությամբ կդժվարանամ ասել։ Այս պայ դրությամբ կդժվարանամ ասել, բայց օրվա վերջում դա էլ իհարկե կան, այսինքն վաղ առավոտվա մեջ ամփոփում իհարկե դա էլ կարձանագրենք, թե ավելացել է թե պակասել է։ Հիմնականում տարբերությունը այն է, որ մենք նկատում ենք ձայնային ձեռներեցների աշխատանք, որը չկար 18 թվականին։ Մենք իհարկե, այսինքն շատ տարբերություններ կան, դրական օրենսգիրքի բավականին մեծ ռեֆորմ է եղել եւ բազմաթիվ նոր կարգավորումներ կան, եւ այդ նոր կարգավորումների մի մասը գործում է, մի մասը չի գործում, բայց դա համեմատելու բան չի, որովհետև այն ժամանակ օրինակ այդ կարգավորումը չկար, հիմա այդ կարգավորումը կա։ Բայց ձայնային ձեռներեցների մասով 2018 թվականի Երևանի ավականո ընտրությունների համեմատ գոնե այս պահի դրությամբ մենք տեսնում ենք, որ այդ երևույթը այն ժամանակ շատ ավելի եզակի բնույթ էր կրում, քան այժմ։